Արեգ ջան, փաստորեն ճիշտ ենք հասկացել մենք, որ շեֆն ասել է Հիկմեթ Հաջիևը, որ այլևս խաղաղությունա, պատերազմի թեման փակ է։ Սրանից հետո Հայաստանը ինչ որ տալու է Ադրբեջանին, արդեն առանց պատերազմի, որպեսզի հանկարծ ադրբեջանցի զինվորները չզոհվեն, որովհետև իրանք Ղարաբաղը պատերազմով վերցրեցին։ Այն վաղ հայերը գեժ էին, էլի, գնացել էին, ընկել էին կրակի բերան, արա ասա, գիտեք, որ 91 թվից հետո Ադրբեջան ինչ գործ ունեք, արա։ Խելքները տվել եք, հա շատ է որ Նիկոլն ասում է, հելե գնացեք կռվեք, այն մտավորականներն ասում են, հելե գնացեք, արա, ձևը հիմա արդեն այս մարդիկ ձևը գտել են։ Նայ, Պետրոս, Տավուշը տվին 24 թվին Ադրբեջանին։ Մի մարդ զոհվել է, ասա, Տավուշ։ Երկու հոգի հայ սակրավորներ մինի վրա տրաքեցին, որպեսզի մենք մեր ձեռով տարածքը միներից մաքրենք, երկու վիրավոր։ Պատերազմ եղել է։ Չի եղել։ Ջերմուկի այդ սարերը, Վարդենի, Սյունիք, բան, սաղ տվին։ Էլ այն ժամանակ կռվո։ Բարժեր, արա ասա տալ, տալ, էլի կռիվն ինչի համար է։ Դրա փոխարեն Մեղրին տվել են։ Մի զոհ եղել։